Շարունակում ենք ծրագիրը, եթե ռումի արդին նյուզն է, և արդեն մեր տաղավարում է Արմեն Չիբուխչյանը, բարև ձեզ Արմեն։ Բարև ձեզ։ Թերևս մեր զրույցը ձեր վերլուծությունները սկսենք փաստից, որ արդեն ուշ երեկոյան Երևանը ժամանել Ֆրանսիայի զինված ուժերի նախարարը։ Այո, շատ հետաքրքրական այց է, ու ընդ որում միայնակ չի ժամանել, այո, մի քանի ընկերությունների հետ է ժամանում, ասում են, հուսով ենք բանակցությունները ռազմական արտադրությամբ, այո, ռազմարդյունաբերության առաջատար ֆրանսիական ընկերությունների տղ 4-տե բարտանունները կներեք, չեմ կարող նշել ֆրանսերեն անունները, մոտ 4-տե 5 ընկերություն է ժամանել հետը, ընկերության ներկայացիչներ, այնտեղ եւ հակաօդային պաշտպանություն կա, եւ ուրեմն զրահամեքենաներ կան արտադրող, ուրեմն տալբեր տեսակի, հա, եւ ուրեմն երևի հրետանի բան եւ այլն, հա, այսպեսի չէ, հրետանի չկար, ալավ չէ, չբանանեմ, հա, մի խոսքով տարբեր ու ընդ որում ամենաառաջատար ընկերություններն են, այսպես լուրջ ընկերություններ են, եւ տեսեք Պոլիտիկոն է նաեւ անդրադարձել տայցերին եւ այլն, անգամ ուրեմն մի շարք ընկերություն բաներ են անդրադարձել, անգամ կան այսպես մամուլում տեղեկություններ, որ միջազգային ընդվորում, որ չի բացառվում, որ Լեգորնյուն դատարկ չի գալիս, բացի ընկերություններից, հետո նաև ինչ-որ բան է, ասում են, որ այսօր նաև պիտի բերվեր հասներ Հայաստան որոշակի զինտեխնիկա, հենց այդ է, այո, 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 հենց այդ եմ ասում, սա նշանակում է, որ չի բացառվում, որ մենք հերթական անգամ ինչ-որ խոչընդոտի ենք հանդիպել, որտեվ տեսեք, նախ մինչև որ մենք Վրաստանի հետ ստրատեգիական այդ համագործակցության պայմանագիրը չկնքեցինք, հա, դրանից առաջ մենք գիտենք, որ Վրաստանի վրա ահավոր ճնշում էր գրում եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից, որ ուրեմն արգել են Հայաստան զենքի տեղափոխումը, չնայած իրենք ազատ վերում են Վրաստանով, ես ունեմ նախկինում, ես վստահ եմ, որ Վրաստանը այսպես շահագրգռված է թողնել Հայաստան զենքը, որտեղ իրենք հասկանում են, որ ակնհայտ է, որ հաջորդը իրենք են լինելու, իրենք առաջինն են, որ ուզում են, որ պահպանվի Ալմատիի հռչակագիրը, որովհետև այնտեղ իրենք հասկանում են, որ երբ Նապխազիայի եւ այո Օսիայի խնդիր ունեն, Հարավային Օսիայի խնդիր ունեն, եւ իրենք հասկանում են, որ եթե հիմա աշխարհակարգը փլուզվեց, ուրեմն դա ուրեմն շատ կարևոր, այսինքն մեծ մարտահրավերների առաջ են կանգնում, դուք գիտեք, որ Վրաստանի ու Ադրբեջանի սահմաններ սահմանազատված չի, Ադրբեջանը շատ հանգիստ այնտեղ, բան, եթե չեմ սխալվում, Մարնեուլի շրջանն է, որ ադրբեջանցիներով բնակեցված է, այնտեղ մեծ ադրբեջանական համայնք կա, Ադրբեջանի չի խանգարը, հետո կասեն Մարնեուլն է մերը, եւ այլ եւ այլ, այսպես էլի, այն Դավիթ Գարեջիի վանք հետ կապած կար պատմությունը, եւ վստահ եմ, որ Վրաստանին ձեռ ատալի, բայց Վրաստանը այստեղ հայտնում է մեր ճնշման տակ, ենթադրում են, որ ստրատեգիական պայմանագիրը ինչու կնքվեց, որտեղ նմանատիպ պայմանագրեր ունեն եւ Հայաստանը, եւ Վրաստանը Ադրբեջանի հետ, եւ Վրաստանը Թուրքիայի հետ, եւ որպեսի Վրաստանը իրավական առումով չխեղճանա, չխեղճանա, եւ զենքի այսպես, որտեղ մեր Վրաստանի, բայց պաշտպանության նախարարը հայտարարեց, որ մենք, եթե օրինական է ամեն ինչ, մենք թույլատրելու ենք, հա, ես չեմ բացառում, տեսեք, չեմ պնդում, բայց նաև կապում եմ ես այցը նրա հետ, այսինքն որտեղ մենք գիտենք, որ մինչև այդ եղել են դեպքեր, երբ որ Վրաստան այդպիսի ճնշման ենթարկվել է եւ խոչընդոտներ առաջացել են, եւ ես ես մի այսպիսի բան եմ ասեմ, ունեմ տեղեկություններ, որ Վրաստանով մեզ հարկավոր բաները բերելու համար անգամ ընդհուպ պետք է եղե, որ խառնվի Բլինքենը, այսպիսի տեղեկություն ասեմ, իմ ունեցած տեղեկություններով, հա, Մակրոնը եւ այլն, ուրեմն ասեմ, չեմ պնդում, այս անգամ չգիտեմ, թե ինչու է հենց պայմանավորված, որ ինքը եկել է, կամ դա խորհրդանշական է գուցե, որտեղ մենք հետո տեսանք, որ Վրաստանի պաշտպանության նախարարը իրոք հայտարարեց, որ մենք թույլատրելու ենք, եթե օրինական է, շատ լավ, որ ուղակի պաշտպանական դրամը, որովհետեւ նշվում է, որ այո, ստրատեգիական հերավերով է, այո, մենք գիտենք, որ Իրանն է հիմա խոչընդոտներ ստեղծում, հետեւաբար Վրաստանը կենսական է դառնում մեզ համար, ես դրա համար եմ ասում, չեմ բացառում, որ այսպեսի ինչ որ չնայած ասում, ես վստահ եմ, որ ստրատեգիական ուրեմն պայմանագիրը, որ կնքեցինք Վրաստանի հետ, դա հենց այդ նաև նրան միտված, որ Վրաստանը իրավականորեն չկարողանա չխեղճանա, որտեղ Ադրբեջանի ու Թուրքիայի հետ ունի նմանատիպ պայմանագրեր կնքած, հա, հավասարակշռի բալանսը պահելու համար։ Հիմա հաջորդը, եւ այսպիսի մի բան էլ, ես զգացի, որ Ֆրանսիան շտապում է, այսինքն այս ընկերություններով միանգամից բոլորը գալիս են նաև հասկանալու, ինչ լրացուցիչ պահանջարկ ունի Հայաստանը, հա, հասկացեք, այն ինչ որ մենք ասում ենք, որ այդ ինչ որ իրանք ուղարկում են, դա շատ քիչ է, այս սրա համար ենք ասում, դա շատ քիչ է, եւ Պապիկյանի մեկնելը, ուրեմն հետո անմիջապես Լեգորնիի համար է, իրար հետ են եկել, կարելի ասել, հա, հենց դրան է ուղված, որովհետեւ Հայաստանը պարզ բացատրում է, որ այդ ինչ որ դուք տալիս եք, դա քիչ է, բայց Հայաստանին էլ պարզ բացատրում են, որ ուրեմն եթե դու ուզում ես, որ շատ լինի, ուրեմն
դու պետք է մեզ երաշխիքներ տաս։ Հապ, մապ, կապիկություն, չգիտեմ, զվարտություն, ռուս սահմանապահներ, հա։ Ռուսները ներքին հանդում։ Ես չեմ ուզում, այո, ռուսները ներքին հանդում, այդ ներքին հանդից է, իդեպ էլ լավ հարց բարձրացրեցիք, որտեվ այսօր էլի զարգացումներ են եղել, խոսակցությունները այդ թեմայով շարունակվում են, եւ ինչեւ ես ուզում ասել այս առումով, տեսեք, ուրեմն ես չեմ ուզում շտապեմ, Ֆրանս 24-ին վարչապետը հարցազրույց է տվել, այնտեղ հետաքրքիր խոսակցություն ա եղել եւ ՀԱՊԿ-ի մասին եւ ուրեմն ռուսական զորքերի մասին զվարտություն կանգնած եւ ես ուղղակի այդտեղ հատվածաբար բաներ են եկել, մի քիչ հակասական բաներ կա, հա, մի քիչ հակասական բաներ կա, եկեք հստակ հասկանանք ինչ է ասել վարչապետը, եթե այսպես դարակազմիկ բաներ լինի, հաջորդ շաբաթ արդեն կզրուցենք, կամ եթե ես կհասցնեմ վաղվա իմ լայվում դա կտամ, հա, եթե հասցնեմ, ուրեմն ուզում այսպես հասկանանք, մի խոսքով իրավիճակը հետեւյալն է, որ մենք այսօր չնայած մենք հիմա տեսնում ենք, որ դրա հետ մեկտեղ էլ բանը այդ հարցադրույցը թող դուրս գա, մենք խոսենք, ոնց որ մի քիչ այնպեսի, մենք տեսնում ենք, որ Մյունխենից հետո Հայաստանը ստիպված, որպեսզի հենց այդ անվտանգությունը ամրապնդի, Հայաստանը անում է ուրեմն ավելի որոշակի քայլեր, սկսել հայտարություններ, դեռևս քայլեր չէ, բայց սպասենք հարցադրույցին, հասկանանք ինչ է ասել։ Իսկ այժմ ժամանակն է, որ գնանք Կովազդային դացարի։ Բարև ձեզ, Լոս Անջելեսի իմ շասելի հայր ջան, ջաններիդ մեռնեմ, ջիգայդ ուտեմ, ես համլերչիկն եմ, Ամեդ Բիգ Բաբան, մարտի 3-ին Լանդմեր ադիտորիում ունեմ ձեր մոտ Big Oversize Stand-up Comedy։ Ինչ համար Oversize, որովհետև համ Big եմ, համ էլ Oversize։ Ուրեմն մեջ ամուկես գկա Լանդմեր, կասենք, երկենք, կպարենք, քեֆ կանենք, մեկ չես կյանքի ստրեսից դուրս գանք։ Ուրեմն չմոռանաք Տոմսեյմա զանգեք 818 484 55 55։ Հետո ասեք Համլետ ջան, մեզի թիկետ չասավ, դուրս մնացինք։ Հիմա ասում եմ, սահմանափակ Տոմսերա մնացել, սահմանափակ օրերա մնացել։ Արեք լավ իրատ քեֆ անենք, ուրախանանք։ Ջաններիդ մեռնեմ։ Մեր տաղավարում է Արմեն Չիբուխչյանը եւ շարունակելով զրույցը, պարոն Չիբուխչյանն ասաց, որ ինքնան պայման ուզում է անդրադառնալ ներքին հանդի հետ կապված, տեսեք, ուրեմն ես ուզում եմ այսօր փոխարտգործ նախարարին են հարցրել այդ թեմայով, ոչ մեկ չի կարողանում հստակ պատասխան տալ, ինչու են այնտեղ կանգնած ռուսական զորքերը։ Ես անվտանգության խորհրդի կարգավորներից եմ, այսօր խոսում է ԿՊ-յական падգամավոր, ԿՊ-յական ավականի, ոնց որ Սյունիքից էր, հա, ինչ որ, եւ խոսում է առանց թեման իմանալու։ Գիտեք ինչն է պրոբլեմը, ուրեմն մեկը մյուսին էլի չի հասկանում, էլի մեկը մյուսից բեխաբար, երկրի անվտանգության խորհրդի քարտուղարը պարզ ասում է, ասում է, որ ներքին հանդում ռուսները խոչընդոտում են եվրոպական դիտորդների գնալը, սա ասում է այնտեղ առանձնապես ռուսներ չկան, ո՞նց չկան, բայց մենք չենք կարողացել կասեցնել, ասում է իրանք ո՞նց կասացնեին, ասում է իրանք եղբայր FSB-ն եթե գտնվում է այնտեղ, Մարկուս ինքը ուղղակի փրկվեց հիմա, որովհետև ինքը վերջում այսպես ասաց, որ հա ռուսները մեծ հաշվով, եթե չեմ պաշտպանում, անելիք չունեն, բայց մի հատ ուրեմն եթե չգիտես, ասա չգիտեմ, ես ուղղակի ապշում եմ ես դիլետանտության վրա, բերանդ փակի ուղղակի, ասա չգիտեմ, ասա չգիտեմ, ուր մի շարունակի, երբ դու ինչ իրավունք ունես անվտանգության խորհրդի քարտուղարին հակասելու, դրա համար էսա բոլորը կակտիկ բան անենք, կակտիվ անենք, ասեն մեկը անվտանգության խորհրդի քարտուղարն էլ հստակ բան չէ, ոնց անվտանգության խորհրդի շատ հստակ ասացնել, ինքը ասաց սկզբում, չէ, անվտանգության խորհրդի քարտուղարը ասաց, ռուսները այնտեղ էին ու չեն ասացրել, չեն կարողացել ասացնել, չեն կարողացել, թե կարողա, էական չի, էական չի, ուրեմն իրենց պարտականության մեջ մտնում ակ ասացնելը, հակառակ դեպքում ինչու են իրենք այնտեղ կանգնած, հարց եմ տալի, որ ուրախությամբ ռուսական FSB-ն այնտեղ կանգնած, եթե ինքը իր գործառույթի մեջ չի մտնում այնտեղ ասացնելը, եթե իրենք չեն թողում եվրոպական դիտորդները մտնեն, ընդ որում իրենք կարծես թե օրենքով ճիշտ են այս պարագայում, որովհետև այո, իրենց տրվել է այդ իրավունքը, եւ եվրոպացիների այդ առաքելության ղեկավարն է Ռիտերը, երեք ասում էր հայկական իշխանությունը, ասում էր իրենց հարցրեք, ասում էր հարցրեք, մի հատ կողմնորոշվեք, մի հատ մեզ թողեք մտնենք, ընդ որում այսօր այդ падգամա այդ ավականը ասում էր, երևի որ եվրոպական դիտորդները գնան, ավելի ապահով կլինի այնտեղ, հա, սա մեկ, երկրորդը, ուրեմն FSB-ն նշանակում է սահմանապահ ծառայություն, FSB-ն դա սահմանապահ ծառայությունն է, մեր մեջ ասած իրենք պետք է կանգնեն այդտեղ առաջնագծում, եթե իրենք այդտեղ բան են արել, ոչ թե պետք է մերոնք կանգնեն այնտեղ, բայց մեր երկրապահներն են կանգնած, իրենք կանգնած են Խաչմերուկի վրա, ես այնօր ասացի, հստակ տեղեկություն, ընդ որում ասում եմ, իրենք գնացել են դեպքի վայր, իրանք ուրեմն գործառույթ են ունեցել, չէ՞ կանխելու, գնացել են դեպքի վայր, գնացել են ժամուկեսից 3 ժամ ուշացումով,
Երբ որ կարծես ամեն ինչ ավարտված է եղել, գնացել են իրենց ներկայությունը բանը դնելու։ Երկրապահները ինչ կանեն, չեն անի, հետո։ Այո, այո, հետո վերջում գնացել են դնելու։ Հիմա ես ուզում ուղղակի մի պարզ բան հասկանամ, էլի, ասենք, իրոք էլի, ինչի ոչ մեկ չի կարողանում պատասխան տա, ինչ են անում ռուսները։ Իմ ունեցած տեղեկություններով մեր իշխանությունները չեն ասում, որովհետև ես կարողա, այսպես տեսեք, ասում եմ, ուրեմն հուսալու ես խալվում եմ, բայց իմ ունեցած տեղեկություններով մերոնք են պատվիրակել մի որոպի քանի տարի առաջ ռուսներին այդ տարածքը պահելու։ Մերոնք են պատվիրակել, այսինքն մենք Հայաստանի իշխանությունները տվել են թույլ, հիմա եթե չեն պահում այդ տարածքը, սրանից լավ առիթ։ Նույնը Զվարթնոցի հետ կապված, վերջին ամիսներին խոսում են հա խախտումների մասին, հա այլանդակությունների մասին, Սետրակովին ձերբակալեցին, տարան ոչ մեկ չի իմացա, ոնց մեր ասենք սահմանադրությունը օրեկտրի ինչ կա ոտնատակ են անում։ Ու ասենք այսքանից հետո բանին Զեյնալիին բռնում են եւ բաց են թողում լկտիաբար Զեյնալիին բռնում են, ուրեմն մեզ տեղեկացնում են, որ բռնել են, ու մենք բազմաթիվ երկողմ պայմանագրեր ունենք, ու գիտեք ինչնա այլանդակությունը, Քլստիվին, ուրեմն քանի որ Քլստիվին ասենք ծառայում է ռուսներին եւ նախկիններին, բնականաբար դրա մարը դրե անունը Քլստիվի, որ իրենք ուրեմն ինչ են ասում, տալիս են նարատիվ, որ այ մենք ընդունեցինք Ռոմի ստատուտը, ուշադրություն դարձեք, այ դրա համար էլ իրենք մեզանից վրեժ խնդիր եղան։ Ուրեմն ես հենց հիմա ուզում եմ կոտրել այդ Քլստիվի նարատիվը։ Մենք 18 թվականի հեղափոխությունից հետո ունենալով բազմաթիվ երկկողմանի պայմանագրեր Ռուսաստանի հետ, հələ միջև ռուս-ադրբեջանական ուրեմն դաշնակցային պայմանագրի կնքումը, մենք իրենցից պահանջել ենք բազմաթիվ մարդկանց, սկսած նախկին գլխավոր դատախազին, սկսած այն բանալի Միհրանի նարկոտիկի այդ արկայինը, Միհրանին ասում էին վերադարձելու են, այդպես ինչ տեսանք, ոչ մեկին չեն վերադարձրել։ Հիմա տեսեք, պետական ինչ աստիճանի այլանդակ պետք է լինես, պետական դավաճան, որ դու ակտիվորեն տարածես նու ռուսական նարատիվ։ Ասենք լավ, ռուսական այն բացահայտ գործակալները, ասենք, չգիտեմ, Մարիա Զախարովայի հաստաղիկի մշտական բնակիչները կարող են այդպիսի բան իրաց թույլ տալ, եւ դու էլ հասկանում ես, որ այո, դե իրանք այնտեղ գիտեք արդեն հաստաղիկում ինչո՞ւ են սնվում ռուսական։ Բայց ասենք դուք, որ ամերիկյան փողերով սնվող, ասենք դուք ո՞նց ինչ իրավունք ունեք այդպիսի նարատիվ տարածելու։ Չէ՞ որ դա բացահայտ սուտ է։ Դա բացահայտ սուտ է։ Եվ հիմա տեսեք, եւ ռուսները շاؤنակելու են մեր գլխին անել այս ամեն ինչը, քանի դեռ իրենք խախտում են պայմանագիրը, մենք ձեն չենք անում։ Իրենք խախտում են պայմանագիրը, ձեն չենք անում։ Աստեղ Փաշինյանը մի հայտարարություն անում, ներսից մի հատ երկրորդական քայլիստ վերակենում, ասում է, գիտեք ինչ ասում է, բանա, չի, մենք ռուսների հետ ենք շاؤنակելու համաձայնագիրը։ Ասենք, ում ձեր դեմքին թքում են բացահայտ, անում են ինչ ուզում են։ Ես ասել եմ, ձեր իմաստը ո՞րն է, ձեր կապիկության։ Ձեր այս անիմաստ մանևրների իմաստը ո՞րն է, կարող եք բացատրել։ Եվ որ բացատրում ես, ասես իմաստ չկա, Պուտինի սապոկն է, լպստեք դրանից, բան չի փոխվելու։ Սա խոսում է շատ վատ բանի մասին, հասկանում եք, որ անգամ այսքանից հետո նորից էս կամած, էս Մյունխենից հետո առաջ ընթաց կար, էս դանդաղ ուզում են էլի, էս Մյունխենից պլստալով հետ են ուզում գնան։ Բայց էլի եմ ասում, Ֆրանսիան ցույց տվեց, Ֆրանսիան ցույց է տալի, որ ինքը, այսինքն հենց Հայաստանը, տեսեք, հələ կիսատ պրատ Մյունխենում անկրարկեց, որ ընտրություն պետք է կատարենք, արդեն տեսակ ոնց մի անգամից տարան Ֆրանսիա, մի անգամից Լեկորնյուն եկավ, ու մենք տեսնում ենք, որ մենք ունենք այդ աջակցությունը։ Եթե մենք հստակ կողմնորոշվենք, այդ աջակցությունը կլինի, պատկերացրեք, ինչքան ավելի շատ։ Ասում եմ, Բորելն էլ է պատրաստվում գալ Հայաստան։ Այո, Բորելն էլ ուրիշ թեմա է, այո, էս էլ կհասկանանք, որտեղ դա պատահական չի, էս լուրերի բանետում դաշտ։ Այսօր համար այսքան հարգելի հեռուստադիտողներ, որովհետև մեր ժամանակը սպառվեց, պարոն Չիբուխչյանի հետ ու մեր եթերից հանդիպումը մեր տաղավարից 2 շաբթի, իսկ վաղը կարող եք հետևել մեր եթերին, նրա Facebook-յան լայվից կլինի հանդիպումը ձեզ հետ։ Այո։ Շնորհակալություն, որ մեզ հետ էիք։ Facebook-յան չէ, էլի, բայց YouTube-յան։ Օ, YouTube-յան, ես անընդհատ ասում Facebook-յան ներողություն, այո։ Ոչինչ, բան չի։ Ցտեսություն, հարգելի հեռուստադիտողներ, կհանդիպենք վաղը։